Պիտի այդ ոնց որ ժամանակին, ճիշտ է, ես այդ բանին դեմ եմ, ոնց որ Տեր-Պետրոսյանը արգելեց դաշնակների գործունեությունը, ոչ թե համեմատում եմ, ասում եմ այտենց, բայց իրանք պիտի ընդհանրապես վերանա դա։ Դա, ասենց ասեմ, վիրուս է, որ պիտի վերանա այս ազգի մեջից։ Ազգային ուժեր են պետք էս երկրում։ Այդքանը։ Ունեք նախընտրելի ուժեր։ Նախընտրելի ուժեր, նայեք, Հայաստանը ընդհանրապես շատ փոքր երկիր է, քաղաքական դաշտը, չգիտեմ, խի ունենալով այդքան տասնյակներով կուսակցություններ, իրականում եղանակ չեն ստեղծում մեծ մասը։ Այս պահին, այսպես ասեմ, ես նախորդ ընտրություններում Հայաստան դաշինքին եմ սատարել, բայց դա անձնավորելով բացառապես երկրորդ նախագահի հետ, իր հեղինակության, իր փորձի հաշվին։ Այս պահին, որ ասեմ ինքը իմ համար իդեալական կերպար է երկրի ղեկավարի, չէ, բնականաբար բոլորն էլ ունեն թերություններ, բայց եթե արհեստական ինտելեկտով չես ինչ-որ ղեկավար ստեղծում, այլ ընտրում ես գոյություն ունեցողներից, եթե ինչ-որ պիտի համեմատական հասկացնեմ, ավելի նախընտրելի է երկրորդ ղեկավարը, թե իր փորձը, թե իր գիտելիքները, թե իր կապերը, թե ճիշտ դիվանագիտություն վարելու ունակությունը, տարբեր։